Իր միացնի տարածքում գործող ամենամեծ ջերմատնային տնտեսության սեփականատերերն այս տարի պետք է ստանային իրենց առաջին բերքը։ Սակայն հուլիսի 10-ին տեղացած կարկուտն ավերել էր երկար սպասված նախնական բերքն ու նրանց հույսերը։ Ջերմոցի մոտ 42,000 քառակուսի մետրապակե ծածկոցը կոտրվել և թափվել էր արդեն ծաղկած վարդերի ու աստրոմերիայի, թփերի, լոլիկի ու վարունգի սածիլների վրա։ Նասվել է նաև կաթիլային համակարգի խողովակները։ Բերքը, որը թեկուզ մի քիչ հավաքելու ենթակա բերք կա, որ կարել իրելի հավաքել, վաճառել, գումարի վերացել, ժողովուրդ հնարավորություն չունի մտնելու։ Վերևից ջարդված ապակիները ընկնում են, ներքևից վտանգ կա, որպեսի ոտքերը ճղեն, որտեղ նույնիսկ հաստ կոշիկներով քայլելու դեպքում այդ վտանգը կա։ Վարդերի ջերմոցում վարդերը լրիվ բացված, բայց էլի հնարություն չկա բան անելու, քաղելու այդ վարդերը, եթե նույնիսկ քաղենք էլ արդեն այդ շոկը ջերմաչափին, որ նաև կտեսնեք այդ շոկի պայմաններում, վարդը ինքը կորցնում է իր շուկայական տեսքը, շուկայական արժեքը և ժողովուրդը նույնիսկ ասենք մոտիկ էլ չգա այդ վարդին։ Կարկուտը 200 միլիոն դրամի վնաս է հասցրել ֆերմերներին, սակայն ինչպես նրանք են ասում, բարոյական վնասն ավելի մեծ է։ Մենք աստծուն փառք ենք տալիս, որ այս ամենը կատարվեց գիշերային ժամի, մոտավորապես 10:00-ից 11:00 գիշերվա, և աշխատող չկար ջերմոցում։ Եթե սա լիներ ցերեկային ժամերին, այդ կարկուտը տևեր նույնիսկ 5 րոպե, կարկուտը տևել է ուղիղ 30 րոպե, աշխատողները չեն հասցնի մեջից դուրս գային։ Եվ փառք Աստծո, որ ոչ մի մարդկային զոհ, ոչ մի դեպք կապված մարդու առողջության, մեր աշխատողների առողջության հետ այդպիսի բան չի կատարվել։ Դրանով մենք մխիթարվում ենք և մնացածը մեր չարչարանքն է, չարչարվել ենք, միշտ էլ չարչարվելու ենք։ Տվյալ պահին ջերմոցի աշխատակիցները մաքրում են առաստաղին մնացած ու փշրված ապակիները, նրան զուգահեռ փոխում են նաև կաթիլային ոռոգման խողովակները։ Ջերմոցները ծածկելու թաղանթները պետք է բերենք և թաղանթապատենք կրկնակի թաղանթով, որտեղ դուք տեսաք, որ կողքի մեր մյուս ջերմոցը, որը կրկնակի պոլիեթիլենային թաղանթ էր, վնասվել էր շատ քիչ չափով և նրա մեջի վնասը շատ-շատ ավելի քիչ էր, քան ապակու ջերմոցի մեջի վնասը։ Նրանք հուսով են, որ կօգտվեն բնական աղետից տուժած 5 մարզերին ֆինանսական աջակցության մասին հուլիսի 20-ին ընդունած կառավարության հերթական որոշումից։ Եկան, նայեցին, նկարեցին, խոստացան հատուցել։ Առանձնապես, որ ասեմ, շատ մեծ ակնկալիքներ ունենք, ճիշտ ասած, չունենք։ Ինչու մոտակայքում գտնվող հակակարգտային համակարգը չի աշխատել։ Այս հարցն է առաջանում մասնագիտության ֆիզիկոս և մթնոլորտի մասնագետ Ալեքսանդրի մոտ։ Հնարություններ կան շատ մեծ մթնոլորտի այդ կատակլիզմերը ղեկավարելու։ Շատ առաջատար, առաջավոր փորձ և տեխնիկաներ կան։ Ստեղ տեղադրված են, ստեղ նկատուն են մեր երկրում, տեղադրված են հակակարգտային կայաններ, որոնք լավ ձայն են հանում։ Նույն սերվիս լսում ես, ասում ես, պրատիվագրադը խփեց, լավ հավեսով ձայն են հանում, բայց հարցի պես ինչքան շատ ձայն են հանում, ենք կարկուտն ավելի շատ ավիրում է։ Իսկ պետք է լիներ հակառակ, որտեղ որ կրակում են, դեռ պետք է կարկուտը վերածեր անձրևի։ Թենիսի գնդակի չափ տեղացած կարկուտը ջարդել էր նաև աշխատանքային առանձնասենյակը։ Ջերմոցի տերերի խոսքով, սակայն, կարկուտը չի կարող աշխատող մարդուն կտրել հողից։ Սա մեր հացն է, մեր աշխատանքն է, ասում են նրանք և սեպտեմբերին հրավիրում այցելել ջերմոց, արդեն վերականգնված ու ծաղկած ծաղիկներով ջերմոցը։ Լուսինե Թևոսյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն Այսօր։